Ուրեմն ինչպես արդեն շատերը եք տեղյակ, այսօր մայիսի 8-ին ծխնելույզից դուրս եկավ սպիտակ ծուխը, երկու անգամ սև ծուխ դուրս գալուց հետո, որը ազդարարեց, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցին ունի արդեն նոր պապ։ Քահանապետ Ռոբերտ Ֆրանսիս Պրիվոստը ծագումով Ամերիկայի Միացյալ Նահանգների ուրեմն Շիկագո քաղաքից ընտրվեց հաջորդ Հռոմի պապը եւ իրեն անուն ընդունեց որպես Լեո 14-րդ, ուրեմն Հռոմի կաթոլիկ եկեղեցու պատմության մեջ առաջին անգամ այս երկարատև համարյա 2000 տարվա տևողությամբ պատմության ընթացքում առաջին անգամ Ամերիկայի ծնունդով ուրեմն քահանապետը կամ ինչպես իրենք են ասում կարդինալը դարձավ ընտրվեց որպես Հռոմի պապ։ Բազմահազարանոց բազմությունը հավաքված Վատիկանում տեսնում եք ինչպիսի ցնծությամբ է դիմավորում նոր այդ նորությունը, ապա մի նայեք այս հրճվող եւ լացող դեմքերին, որը պարզապես միայն ուրեմն զարմանք է առաջացնում ինձ մոտ, զարմանք, հիացմունք, թե ինչպես ուրեմն 1.4 միլիարդ աշխարհում եք ուրեմն կաթոլիկները, որոնք ունեն տարբեր ազգային պատկանելություններ, տարբեր մաշկի գույն, ապրում են տարբեր մայրցամաքներում, ապրում են տարբեր երկրներում, այսպես համախմբված, այսպես սիրալիր իրար մեկը մյուսի նկատմամբ, այսպես հարգանքով իրար գրկախառնվում են, ապա ես հիացմունքը նայեք եւ ողջունում են, որ իրենց եկեղեցին ունի նոր առաջնորդ։ 1.4 միլիարդ կաթոլիկներ աշխարհում եք։ Եվ դա այն դեպքում, երբ որ զուգահեռ ես անստացնում 2.5 միլիոն ուրեմն հայ առաքելական եկեղեցուն պատկանող հետևորդներ, որոնցից երևի կես միլիոնն էլ կամ մի միլիոնն էլ իրական հետևորդներ չեն, ինչպես այս կաթոլիկները։ Իրար ուտում են, իրար ատում են իրանց նույն իսկ ազգակիցների մնացած 6-7 միլիոնին եւ ամբողջ աշխարհին։ Մի միլիոն նույն եկեղեցուն պատկանող հետևորդները իրար ատելով ման են գալիս, երբ որ դու հիմա համել տեսնում ես, թե 1.4 միլիարդ հետևորդները նույն եկեղեցուն պատկանող կաթոլիկ եկեղեցուն, բայց տարբեր ուրեմն մայրցամաքներից, տարբեր լեզուներով խոսացող, տարբեր լեզուներով աղոթող, ինչպես են իրենց մեկը մյուսին սիրում եւ հարգում։ Ինչ կարող եմ ասել, ես շնորհավորում եմ կաթոլիկ աշխարհի բոլոր ներկայացուցիչներին, շատ հարգանքով եմ վերաբերում նրանց նկատմամբ, աշխարհի որ երկրում լինեմ, Կանադայում, չգիտեմ, Միացյալ Նահանգներում, Իսպանիայում, Իտալիայում, Ֆրանսիայում, ամենուր եք այցելում եմ կաթոլիկ տաճարները, որոնք իսկապես շատ գեղեցիկ են, որպես պատմամշակութային կոթողներ, որտեղ թևածում է Աստծո շունչը, Աստծո ոգին, եւ ես շատ շնորհավորում եմ նրանց, շատ ուրախ եմ բոլորի համար, ապա տեսեք այդ հուզմունքները, ինչպեսի հուզմունքով են մարդիկ ուրեմն դիմավորում այդ նորությունը, ցույց է տալիս ուրեմն երիտասարդ պապի ուրեմն նկարները, որը մեծացել է Վաշինգտոնի ներողություն, Չիկագոյի շատ ուրեմն կաթոլիկ ընտանիքում, իր որպես մաթեմատիկոս կրթությունը ստացել է ուրեմն Ֆիլադելֆիա նահանգում, այնուհետև երկար տարիներ աշխատել է Պերույում, հետո Պերույից իրան հետ են կանչել Վատիկան եւ վերջի տարիներ արդեն անցկացնում է որպես Վատիկանում։ Բայց պետք է ասեմ, որ ուրեմն կաթոլիկ եկեղեցու անցած ճանապարհը շատ հարթ չի եղել է շատ խոչընդոտներով լի, տարբեր տեսակի պատմություններով, բավական է հիշել, որ կաթոլիկ եկեղեցին միշտ թաթախված է եղել, այդպես կարելի ասել, տարբեր ուրեմն կոռուպցիոն սկանդալների մեջ, պետք է կարելի է հիշել ուրեմն Կնքահայր ֆիլմը, որտեղ Կարլիոնի ընտանիքը ֆինանսական գործարքների մեջ մտնում է Վատիկանի հետ, եւ դա ինչ որ հնարովի պատմություն չի, այլ դա իրական ուրեմն փաստերի վրա է ստեղծված, ինչպես նաեւ տեղին է հիշել, կուզենամ հիշեցնել, որ ասենք օրինակ 2003 թվականին միայն Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգի Բոստոնի ուրեմն
շրջակայքի համայնքում գրանցվել է 789 դեպք երեխաների սեռական ոտնձգությունների դեպքեր, դատական գործեր են հարուցվել։ Իրականում ասում են, որ դա դեպքերը եղել են ավելի քան 1000-ից ավելի են եղել։ Եվ այդ գործերով սեռական բռնությունների, ռուսերեն որ ասում են մանկապղծություն, պեդոֆիլիա, ավելի քան 237 հոգևորականներ անցել են տարբեր տեսակի դատական գործերով։ Հռոմի կաթոլիկ եկեղեցին այդ ժամանակահատվածում, այդ 2003 թվականի, ասենք մի քանի տարվա ընթացքում, ստիպված է եղել վճարել որպես փոխհատուցում ավելի քան 85 միլիոն դոլար, որովհետև եղել է 550-ից ավելի դատական գործեր ընդդեմ հոգևորականների, ընդդեմ կաթոլիկ եկեղեցու, դու կարող եք պատկերացնել։ Ինչ կարելի ասել, բիծ է եղել սա կաթոլիկ եկեղեցու վրա, սա ինչ-որ մի անարգանքի դեպքեր են եղել, դուք պատկերացնում եք հոգևորականները մանկապղծել են, սեռապես բռնաբարության դեպքեր են եղել տղա երեխաների նկատմամբ, 789 դեպքից մինչև 1000 հասնում է, եւ 237 հոգևորականներ դատվել են։ Ուրիշ մի իրավիճակում երևի բոլոր հետևորդները իրենց երեսը կշրջեին, կհեռանային, կլքեին իրենց սիրելի եկեղեցին։ Բայց նույնիսկ այսքան պատմություններից հետո, նույնիսկ այս զզվելի, գարշելի, դատական հայցերից բացի, հետո ավելի ճիշտ, կաթոլիկ աշխարհի հետևորդները, հոտը, ժողովուրդը, հավատացյալները երբեք իրանց թույլ չտվեցին, ի տարբերություն հայաստանցիների, դրա համար եմ ուզում դա նշեմ, մի չարախոսություն, մի թունավոր խոսք նետելու իրենց հոգևոր առաջնորդի կամ իրանց շարքային հոգևորականի, եկեղեցու ծառայի կամ իրենց եկեղեցու կամ իրենց հավատքի նկատմամբ։ Հələ տեսնում եք, սես բաներ որ լիներ, որ նայում ես խելագարվել կարելի է, չէ՞, 550 դատական գործ երեխաների բռնաբարության, որ իսկապես հաստատված գործեր են եղել։ Այս մարդկանց հոգևորականները, քահանաները զբաղվել են մանկապղծությամբ։ Բայց այս մարդիկ ոչ ինչ-որ սուտ բաներ տարածեցին իրանց պապի մասին, ոչ քահանաների մասին, ոչ ինչ-որ ստիպեցին ինչ-որ արտահերտ ընտրություններ անել, ոչ ինչ-որ կեղծ լուրեր սկսեցին տարածել, թե իրենց հոգևոր առաջնորդը, պապը, ասենք ինչ-որ արտաամուսնական ընտանիք ունի, աղջիկ ունի, միլիոնատեր է, բիզնեսներ ունի, դուք պատկերացնում եք, ոչ մեկ իրան թույլ չտվեց խոսալ ինչ-որ մոմ են վաճառում, փող աշխատեն, մոմի տակ այսքան ջուր է լցված, եւ այլ։ Գիտեք ինչու, պատճառը ինչն է, որովհետեւ Հռոմի գլխավոր տաճարը գտնվելով Վատիկանում, իսկ Վատիկանը դա Իտալիան է, Իտալիայի կազմում, Հռոմի կազմում մտող քաղաք է, պետություն պետության մեջ, հռոմեացիները, իտալացի ազգը, ընդհանրապես կաթոլիկ աշխարհը այնքան հաջողակ են իրանցով, որ նրանք չունեցան մի այնպիսի տխմար եւ տկարամիտ իշխանություն, ինչպիսի ունի Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի առաքելական եկեղեցու հետևորդները, որպիսի իրանց այդպես թունավորեն, ինչպես թունավորում են վերջի 3 տարում, 5 տարում, 7 տարում Հայաստանի ղեկավարները հայ ժողովրդին։ Երբեք Իտալիայի ոչ մի ղեկավար իրան թույլ չտվեց մի վատ բան ասելու որևէ քահանապետի, որևէ քահանայի կամ ասենք հենց պապի հասցեին։ Առիթներ կային, տեսնում եք ինչպիսի առիթներ են եղել։ Դրանից էյան կարծում ես այլ աշխարհ չկա, չէ՞, մանկապղծություն, բայց ոչ մի ղեկավար չփորձեց պղտորել իր ժողովրդի ուղեղը, իր ժողովրդին հանել իր իսկ եկեղեցու նկատմամբ, իր իսկ եկեղեցու դեմ։ Երևի դրա հիմնական պատճառներից մեկն է այն էր, որ երևի կաթոլիկ աշխարհի
ուրեմն հետևորդները ավելի գիտակից, ավելի կրթված, ավելի խելաց են, քան առաքելական եկեղեցուն պատկանող հայությունը, որը ավելի շատ ասենք ազդեցության տակ ընկնող է, իր ուղեղը չունի, որ մտածի, տկարամիտ է, վատ կրթված է, դրա համար ինչ որ մի կիսագրագետների կամ անգրագետների խմբակ, որ եկել է իշխանության, ինչ որ իրանց ասում է, հալալ յուղի տեղ ընդունում են։ Եկեղեցին լավը չի, կվերկանան ամբողջ մի մեծ խմբով կկրկնեն եկեղեցին լավը չի, կաթողիկոսը լավը չի, կվերկանան կկրկնեն, ամեն տեսակի բամբասանք, ոչ մի ապացույց, ոչ մի փաստ, միայն բամբասանքներ, բայց թշնամու կողմից ղեկավարվող իշխանությունը այդ հրանգը տալիս են, նա էլ փոխանցում է ժողովրդին, ժողովուրդն անուղեղի պես կրկնում է։ Դաշնակցությունը թշնամիա մեզ, Մասիսարը մեզ թշնամիա, թուրքը մեզ բարեկամա, բայց համենայն դեպս ուղղակի փորձեցի համեմատություններ տանել, զուգահեռներ տանել, ուրեմն այս երկու եկեղեցիների, այս երկու ուրեմն հետևորդների նկատմամբ, միջև 1.4 միլիարդ կաթոլիկ կա, ինչպիսի համերաշխությամբ կանգնած իրենց եկեղեցու մեջքին իրենց առաջնորդի այս նորընտիր առաջնորդին քենել ճանաչումով է, հենց մարդկանց մի հատ բանը նայեք, էլի հրճվանքը նայեք, ուրախությունը, հենց բազմության։ Լաց են լինում, փաթաթվել են, գրկախառնվել են, իրար համբուրում են։ Ու դրան զուգահեռ 2.5 միլիոնանոց մի փոքրիկ երկրում մի միլիոնից պակաս իսկապես հավատացյալներ, հետևորդներ, կեսը կեղծ ու էդ էլ անուղեղ անկիրթ ռաբիս գեղցի, իրար ուտեն, իրար ատեն, իրար դանակահարեն, իրար սպանեն, եւ եթե այնտեղ երկու հատ փնթի ուսապարկ ասում է մեր եկեղեցին լավը չի, ոչխարի պես կրկնում են, հայ հեղափոխական դաշնակցությունը լավը չի, ոչխարի պես կրկնում են, ես չգիտեմ, ռուստակ ցեղասպանություն արել 110 տարի հետո բան են գցում, էլի կուտ են գցում բերանները Ռուստա ցեղասպանություն արել, ինչ ասում են, հալած յուղի պես ընդունում են։ Չեմ ուզում շատ ընդարձակվեմ տարբեր թեմաներով, բայց նորից եմ ասում, մի հատ նայեք, սովորեք, ամեն հարցում նայեք, սովորեք ուրիշներից, օրինակ վերցնեք, համերաշխությունը ինչպես է լինում, հարգանքը ինչպես է լինում, սեր ինչպես է լինում, շրջապատել քո հավատքը, քո եկեղեցին, քո պատմությունը, ինչպես պետքա լինի ու ինչպես է լինում մի եկեղեցու մոտ ինչպես է, որը մեզանից դեռ 80 տարի ավելի փոքր եկեղեցի է, ավելի փոքր հավատքա պետականորեն ընդունված։ Շնորհավորում եմ կաթոլիկ աշխարհի 1.4 միլիարդ հետևորդերին, բարիզ բուն իմաստով իսկականից անկեղծ հետևորդներ են, շնորհավորում եմ իրենց նոր ուրեմն առաջնորդի ընտրությամբ, սա էլ առաջնորդի եղբայրն է, որ ապրում է դեռ Միացյալ Նահանգներում, Ռոբերտ Ֆրանսիս Պրիվոստի ուրեմն կարդինալ քահանապետի եղբայրն է, պատմում է իր եղբոր մասին եւ հորդորում է եղբորը մնալ այնպիսին, ինչպիսին ինքը որ կա։ Ոչ մի բամբասանք, ոչ մի սուտ լուր, որովհետեւ ղեկավարությունը թույն չի սերմանում։ Այսքանը։ Ամենայն բարիքներ բոլորին, ամենայն բարիքներ կաթոլիկ աշխարհին, հաջողություններ ապին, որի առաջին խոսքերը եղել են խաղաղություն եւ զինաթափում ամբողջ աշխարհին եւ հուսանք նա կզբաղվի շատ կարեւոր ուրեմն խաղաղասեր աշխատանքներով։ Մի օր էլ շատ հնարավոր է տեսնենք մեր Հայաստանում։ Ամենայն բարիքներ բոլորիդ։